Տուրիստները գալիս են, ապրում են այս ժողովուրդը։ Ստեղ անջրելությունը շատ է Ռուսաստաններում, ջան փեկափագար Ռուսաստանացող չկա։ Հաղպատիվանական համալիրն ու հրապարակը երբեք այսքան դատարկ չեն եղել։ Վերջին 10 տարիներին Հաղպատում 3 հյուրանոց է կառուցվել, 15-ից ավելի հյուրատուն ու յուրաքանչյուր երկրորդ ընտանիք ծառայություն է մատուցում զբոսաշրջիկներին կամ հյուրանոցներին ու հյուրատներին։ Հաղպատը տարածաշրջանում կորոնավիրուսի համավարակից ամենաշատ տուժած համայնքն է։ Հաղպատ հյուրանոցի սեփականատերերը մտահոգված են ինչպես փակել վարկերն ու ընդհանրապես ինչի սпасել։ Ամբողջ գյուղին ավնասով, որտեղ եթե մեր հյուրանոց ները գյուղում լավ հյուրանոցներ կան, աշխատում են, գյուղացուց կաթեին կառնում, ձու, միս, պանիր, ամեն ինչ, նրանք էլ էին շահում, հետևաբար բանջարեղ են, հետևաբար ամբողջ գյուղի համար ասա վնաս, հատկապես բիզնեսով, տուրիզմի բիզնեսով զբաղողների համար, որովհետև բարկեր ունենք շատ։ Ինձ միայն դա է հետարքում, ոնց անենք, որ վարկերը փակենք։ Տարվայի ժամանակահատվածում Հաղպատի հրապարակում ասեղ գցելու տեղ չէր լինում, պատմում են տեղացիները։ Զբոսաշրջիկների հոսքի հետ համայնքը սկսում է շնչել։ Ցավալի է նրանով, որ Հաղպատը երբեք այս վիճակում սենց տխուր չէիք տեսնի, որովհետև միշտ մեզ մոտ հոսքը եղել է, առավոտ 9-ից սկսվել է, մինչև ուշ։ Ես ինքս էլ ընդունել եմ, իմ տանը հաց եմ տվել ու հիմա իմ տուրիստներն էլ չկան, ասենց ասած։ Դե իհարկե մեծ վնաս է, բավականին իմ տնտեսությանը իրանք օգտակար են եղել։ Ես զբաղմունք ունեցել եմ, ես աշխատել եմ իրանց հետ ու շատ հաճելի է եղել իրանց հետ աշխատելը։ Հաղպատի Զառնի պարնիկ Հարայր ամրոցային համալիրն էլ դռները բացել է հունիսի 1-ից։ Այստեղ ասում են ակնկալում են գոնե տեղացիների ակտիվ հոսք, սակայն առայժմ իրավիճակը հուսադրող չէ։ Հանգստի գոտում պահպանվում են պարետի բոլոր կանոնները, տարածքը բացօթյա է, հեռավորությունը սեղանների միջև կարողացել են պահպանել։ Բացվել ենք, աշխատում ենք, բայց քանի որ տուրիզմը այս տարի չի զարգացում, չի ապրի, որոշել ենք, որ մեր հայաստանցիների համար աշխատենք և կազմակերպենք իրենց հանգիստը, ամեն կանոններ պահպանում ենք էստեղ, բայց դե քանի որ համաճարակային այս վիճակը դեռ չի անցնում, մարդիկ խուսափում են շրջագայեն, ինչ-որ տեղեր գնան, մարդկանց մեջ դուրս գան։ Հաղպատի հրապարակի հուշանվերներ վաճառող կանայք էլ այս տարի զրկվել են աշխատանքից ու բնականաբար եկամտից, բայց լավատեսությունը չեն կորցնում։ Վնասները շատ ա վնասները, եթե նստում էի, շատ գոհ է ելում, ամբողջ սեզոնի ընթացքում շատ գոհ է ելում, բայց մի որ սենց ա, ինչ ունենք նանով պտի հարմարվենք։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։